Առողջապահության նախարարության խորհրդատուները հավաքվել էին քննարկելու նախարարության քաղաքականության առաջնահերթությունները, վերջին օրենսդրական փոփոխությունները։ Սա խորհրդատուների տարեկան հանդիպումն էր, որը կազմակերպվել էր առողջապահության նախարարության և Եվրոպայի խորհրդի Երևանյան գրասենյակի ջանքերով։ Հանդիպման ընթացքում առողջապահության նախարարն ու փոխնախարարները ներկայացրեցին վերջին բարեփոխումներն ու առաջիկա անելիքները։ Անահիտ Ավանեսյանը խոսեց առողջության համապարփակ ապահովագրության մասին, պատասխանեց խորհրդատուների հարցերին։ Բացման խոսքով հանդես եկավ նաև Երևանում Եվրոպայի խորհրդի գրասենյակի ղեկավար Մարտինա Շմիդտը։ Իսկ ովքեր են առողջապահության նախարարության խորհրդատուները, նրանցից յուրաքանչյուրն իր ոլորտում առաջատար մասնագետ է, ովքեր նախարարության հետ ամենօրյա աշխատանքի արդյունքում քննարկում ու վեր են հանում այն խնդիրները, որոնք կան իրենց ոլորտներում, ու բացի դա դիտարկում են բարեփոխումները նեղ մասնագիտական տեսանկյունից։ Ըստ Արտակ Ջումայանի, խորհրդատուն կապող օղակ է պրակտիկ բժշկության հետ, ովքեր թույլ չեն տալիս, որ իրենք որպես օրենքներ ու նախագծեր մշակող մարմին շեղվեն պրակտիկ դաշտից, ու բացի դա խորհրդատուները մատնանշում են դրանց լուծման ուղղություններն օգնում կայացնել այնպիսի որոշումներ, որոնք հնդրահարույց չեն լինի ոչ մի ոլորտի համար։ Քանի որ խորհրդատուները իրենք նաև պրակտիկ բժշկության մեջ կայացած մասնագետներ են և ավելի լավ են պատկերացնում մեր բժշկական աշխատանքը, մեր բարեփոխումները և ինչպիսին պիտի լինի բժշկական աշխարհի մեջ և կոնկրետ պրակտիկ աշխատանքի մեջ, այս մասով իրենց դերը իհարկե շատ բարձր է և առանց իրենց որևիցե աշխատանք չի լինում։ Մենք խորհրդատուների ինստիտուտի հետ իհարկե մեր ամենօրյա աշխատանքում առնչվում ենք և իրենց ներդրումը շատ մեծ է և անգնահատելի այն աշխատանքների մեջ, որոնք որ իրականացվում են առողջապահության նախարարության կողմից։ Մենք իհարկե չենք կարող մասնագետ լինել բոլոր նեղ այն մասնագիտությունների կամ խնդիրների վերաբերյալ, որոնց հետ առողջապահության համակարգը ամենօրյա իր աշխատանքի ընթացքում բախվում է և այդ խնդիրների և վերհանման և լուծման աշխատանքներում իհարկե խորհրդատունները մեծ դերակատարում ունեն։ Այդ ռեֆորմներից մեկն է նաև բուժաշխատողների շարունակական մասնագիտական զարգացման համակարգի ներդրումը։ Առողջապահության փոխնախարարը հավաքվածներին ներկայացրեց ամբողջ գործընթացը, ըստ որի բուժաշխատողները տարբեր դասընթացների մասնակցելիս պետք է հավաքեն ՇՄԶ կրեդիտներ ու ստանան հավաստագիր իրենց գործունեությունը շարունակելու համար։ Լենա Նանուշյանի խոսքով, հունվարի 1-ից մեկնարկող գործընթացում խորհրդատունները հավաստագրման հանձնաժողովներում են ընդգրկված, իսկ սա լավ հնարավորություն է խնդիրներն ու դրանց լուծումները քննարկելու համար։ Իրենք պետք է մեզ ուղղություն տան, թե տվյալ մասնագետը արդյոք հավաքել է բավարար կրեդիտները, արդյոք մասնակցել է իրեն համապատասխան դասընթացներին, բայց միաժամանակ նաև մի փոքր տեստավորման փուլ ունենք և այդ տեստավորման փուլի համար տեստերի մշակման աշխատանքներում իհարկե իրենց ներդրումը նույնպես մեծ է։ Չնայած իրենք ընդգրկված են այդ բոլոր աշխատանքներում, բայց այսօր դրա մասին խոսելը հնարավորություն է տալիս ընդհանուր պատկերը իրենց ներկայացնել, ինչպես նաև թե ինչ ուղղությամբ ենք մենք շարժվում։ Հավաքվածների հետ քննարկվել են նաև էլեկտրոնային առողջապահության ներդրումը, բուժաշխատողների մասնագիտական էթիկայի կանոնները, տեսել են խորհրդատուների կարծիքներն ու տեսակետները։ Եթե մենք խոսենք էլեկտրոնային առողջապահությունից, հա, այնտեղ մենք մշակում ենք օրինակ, հա, էլեկտրոնային մատյաններ, մենք մշակում ենք օրինակ դեղատոմսեր, մշակում ենք օրգանների ռեգիստր կամ ռեյեստր, հա, և ամեն մի նազալոգիա, հա, եթե քաղցկեղն, ուրեմն գլխավոր ուրուցքաբանի և իր թիմի, նաև մնացած այլ մեր ասոցիացիաների հետ ուրուցքաբանական աշխատում ենք, եթե դա նյարդաբանություն է, նյարդաբանական, ըստ ուրեմն հիվանդությունների ամեն մի մասնագետ իր կարծիքն է հայտնում այստեղ և ոնց պիտի կառուցվի ծրագիրը։ Տարեկան հանդիպումից հետո ամեն ինչ չի ավարտվում, դրան հաջորդելու են ավելի փոքր խմբերով հանդիպումներն ըստ ոլորտների։ Խորհրդատուները քննարկված հարցերի վերաբերյալ իրենց մասնագիտական ասոցիացիաների հետ պետք է մշակեն չափորոշիչներ, որոնք կօգնեն առողջապահության նախարարության բարեփոխումները հասցնել իրենց նպատակին։